Ադրբեջանում հիստերիայի նոր ալիք է բարձրացել։ Ադրբեջանցիները բացասաբար են վերաբերվում նրան, որ Ռուսաստանի Դաշնության նախագահի դուստրը հայամետ գործողություններ է անում։ Չնայած նրան, որ ըստ որոշ աղբյուրների Ադրբեջանի նախագահի դուստրը երկար տարիներ ցանկացել է հանդիպել Պուտինի աղջկա հետ և նրա հետ ջերմ հարաբերություններ սկսի, իհարկե բոլորն էլ հասկանում են, թե ինչի համար, նրա համար, որովհետև այդ աղջկա հայրը ղեկավարում է հսկայական գերտերություն և աշխարհի ղեկավարներից մեկն է։ Լեյլա Ալիևան այդքան ջանքեր թափելուց հետո տեսնում է, թե ինչ վերաբերմունք է ցույց տալիս Պուտինի դուստրը իրենց նկատմամբ և հայերի նկատմամբ։ Մի անգամ Պուտինի դուստրը նշել է, որ իրենք ապրել են Պետերբուրգում և ինքը ընկերություն է արել հայերի հետ և բավականին դրական պատմություններ է կապում այդ շփումների հետ։ Նա Հայաստանի մասին լսել է իր ընկերներից և միշտ ցանկացել է գալ Հայաստան և տեսնել հայերի երկիրը։ Մի խոսքով, նա ունի դրական վերաբերմունք հայերի և Հայաստանի մասին։ Եվ Պետերբուրգում հայերը բավականին շատ են, և ուղղակի անհնարին կլիներ շրջապատում գոնե մեկ հայ չունենալ։ Չկան տեղեկություններ, արդյոք նա երբևիցե ժամանել է Հայաստան, թե ոչ, իհարկե, եթե անգամ ժամաներ, դա հրապարակային չէր ներկայացվելու անվտանգությունից ելնելու համար, և նման մարդիկ իրենց այցերը տարբեր տեղեր անում են գաղտնի և ոչ այդքան հաճախակի, հաշվի առնելով, թե իրենք ովքեր են և ինչ է բխում դրանից։ Իսկ Պուտինը այս պայդրության ինքը ունի ամուսնալուծված կարգավիճակ, իր դուստրերը ապրում են Պետերբուրգում, նրանք երկուսն են և ամուսնացած են։ Մի անգամ Պուտինը հարցազրույցներից մեկում շեշտել է հետևյալը, որ ինքը շփվում է իր թորնիկների հետ և մտածում է, թե ամանորին ինչ պետք է նվիրի նրանց, և քանի որ ինքը նախագահ է և դժվար թե կարողանա անձամբ գնալ խանութներ և գնումներ կատարի իր թորնիկների համար, նա օգտվում է օնլայն գնումների հնարավորությունից, նա իր նվերները ընտրում է առցանց խանութներից և ուղարկում իր թորնիկներին։ Եվ Ադրբեջանում այս առումով դեռևս միշտ է հիստերիա բարձրանալու, քանի որ մարդիկ իրենց կարծիքը հայերի մասին երբեք չեն փոխել, իսկ ադրբեջանցները իրենք միշտ փորձում են ժողովրդել և իրենց սեփական շահի համար են ինչ-որ շփումներ կազմակերպում, ոչ ոքի գաղտնիք չէ, որ ադրբեջանական փողերով այսօր մի շարք եվրոպացի պատգամավորներ կաշառված են և ընդդեմ Հայաստանի ելույթներ ունեցողները, դրանք Ադրբեջանի նավթից ստացված փողերը յուրացնողներն են։ Եվ այս առիթով նաև քրեական գործեր են հարուցվել, կան բացահայտումներ, կան ձերբակալվածներ ու պատրժվողներ, այնպես չէ, որ սա անհիմն մեղադրանք է, և հետո էլ մենք գործ ունենք Ադրբեջանի հետ, և Ադրբեջանը հիմնականում եվրոպական այցյաններում, եվրախորհրդում ինքը միշտ ինչ-որ հարցեր առաջ է գցել վաճառված պատգամավորների շնորհիվ։ Ինչպես կարող են ռուսները ոչնչացնել Ադրբեջանի օդատիեզերական ուժերը կամ օդային զինուժը, ռազմական ինքնաթիռները և անօդաչու թռչող սարքերը մեկ վայրկյանում։ Նախ սկսենք նրանից, որ Ադրբեջանի զինանոցում այսօր ինչ կա, հիմնականում լավագույնները ռուսական արտադրությանը, հետո իսրայելական, բայց մեծամասամբ միջև Իսրայելի ի հայտ գալ աշխարհին որպես լավագույն զենք արտադրող պետություններից մեկը, Ադրբեջանը զինվում է ռուսական արտադրության օդուժով, և հիմա էլ Ադրբեջանը ռուսների հետ ունի զենք գնելու պայմանավորվածություններ, ռուսները սիրով են Ադրբեջանի զինում, բայց ինչ կարող են անել ռուսներ հայերի համար, իրենք ստեղծել են զենքեր, որոնք վաճառվել են Ադրբեջանի։ Ռուսները ունեն այդ զենքերի ամբողջ կոորդինատները, տվյալները, և ինչպես կարելի է աշխատեցնել դրանք, ինչպես կարելի է
դրանց հասարակություն պատճառել առանց դրանց ուղղությամբ կրակելու ուղղակի խախտել դրա աշխատանքը եւ ոչնչացնել դրան առանց դրա ուղղությամբ կրակելու։ Ռուսաստանի Դաշնություն այս ամեն ինչը ունի եւ Ադրբեջանը հետեւաբար վախենում է, որ հայ-ռուսական համագործակցությունը կարող է հասնել այն շեմին, որ Ռուսաստանը կարող է Հայաստանին օգնելու համար ադրբեջանական 1-2 օթուժ ոչնչացնել, շատ լավ իմանալով այդ օթուժի թերությունները, չէ՞ որ իրենք են ստեղծողները, իրենք էլ գիտեն, թե ինչ են ստեղծել եւ այդ ստեղծածի արդյունքները ինչ պետք է լինի եւ այդ ստեղծածը ինչպես նաեւ ոչնչացնել։ Շատ լավ են ռուսները տիրապետում այս ամեն ինչին եւ ամենալավագույն այն է, որ Ադրբեջանը զինվում է ռուսական արտադրության զենքերով, ինչը որ ռուսներին տվել է այդ հնարավորությունը, որ իրենք ունեն Ադրբեջանում ոչ թե Ադրբեջանին վաճառած Ադրբեջանի զենքերը, այլ ունեն Ադրբեջանում իրենց սեփական դիվերսանտներին զենքերի ու արտադրանքների տեսքերով, որոնց մեջ նաև կարող են տեղադրել հատուկ սարքավորումներ, չիպեր եւ ինչ-որ կարևոր տեղանքներ, որսան իմանան, թե ընդհանուր որտեղ է Ադրբեջանում տեղակայվում այդ զենքերը, ռազմապազաները, որտեղ են հավաքում դրանք, ու GPS-ի միջոցով Ռուսաստանը կունենա այդ կոորդինատները նաև տվյալների հետ կապված, թե Ադրբեջանը որտեղ է պահում պահեստային զենքերը, որտեղ են գտնվում Ադրբեջանի զինանոցները։ Չէ՞ որ Ադրբեջանը այդ զենքերը պետք է տանի ինչ որտեղ պահի, որտեղ հիմնականում պահվում է Ադրբեջանի զենքերը, եւ ռուսական արտադրության կամ այլ արտադրության զենքերի մեջ, եթե եղավ հատուկ չիպերը, չիպերը կֆիքսեն զենքի գտնվելու վայրը, եւ հնարավորության դեպքում անընդհատ տեղի մասին ինֆորմացիա կփոխանցեն ինչ որ կազմակերպության, որը հետևում է դրան։ Այնպես որ այսօր զենք գնելն ունի իր բարդությունները, կարող են այնպիսի չիպեր տեղադրել, որ անգամ ոչ ոքի մտքով չէր կարող անցնել, որ դա իրենց հետ կարող էր պատահել։ Ադրբեջանի ռուսները հենց այնպես զենք չեն վաճառել եւ երբեք էլ չեն վաճառի, որովհետեւ կասկածում են Ադրբեջանի վրա, որովհետեւ Ադրբեջանը դա նույն Թուրքիան է, Թուրքիան ՆԱՏՕ-ի հետ է, եւ ինչպես կարելի է ՆԱՏՕ-ի բարեկամի զենք վաճառել, հենց այնպես մի օր էլ տեսնենք, որ Ադրբեջանը ռուսների վրա ռուսական արտադրության հրթիռներ է ուղարկել, ու այդպես մինչեւ նաեւ այդ հրթիռների վրա կա ինչ-որ կարծրատիպ, որ կարելի է տեղադրել հատուկ փոքրիկ սարքավորում, որը կարելի է այնպես անել, որ հրթիռը երբ արձակվի հեռվից, այդ հրթիռը ոչնչացնել հատուկ սարքի միջոցով, որը կապ է հաստատում հրթիռին միջև տեղադրված ոչնչացնող սարքի հետ, ռումբի հետ, եւ այդ ռումբը պայթում է այդ հրթիռի մեջ, ոչնչացնելով դրան հենց երկնքում, ինչը որ չզոքացվում է եւ ոչ ոքի վնաս չի տալիս։ Նաեւ կա առանց հեռակառավարման վահանակի միջոցով ոչնչացնելու տարբերակը, դա հրթիռի արձակումն է եւ որոշ ժամանակ անց